Մենք սաղս պատրաստ ենք. Երկս կարում։ Որետ գործ անենք, պատրաստում ենք, մեկի մի ղեկավարի ասեք, մի գնդապետ, գեներալ, ստեղգար, ինչ որ զգեք։ Մելիք սետ Պողոսյանը գյուղում եսպես շրջում է, իրեն ինչ ասեց։ Ես չենք իմանում ով շրջում, բայց մենք սաղս տեք պատրաստ ենք կանգնելու մեր գյուղի համար։ Ուզում եք զենք լինի, ամեն մի տամի զենք տան։ Ինչ եղելա, չեղելը չենք իմանում, բայց ուզում եք մեր հողերը պաշտպանեք։ Զենք չկա, չենք կարապարում։ Մենք ավելի լավ կռվենք, քան կամ 18 տարեկան ավելի լավ կռվում, բայց կուզենք հիրասկող կլնենք 18 տարեկաների։ Համ դուք տանք, համ մեր հողը մեկ պաշտպանեք։ Մեզանից լավ 3-րդ հարկինը չի գա պաշտպանել։ Տեսեք, իրենք ասում են, որ բանակցում են, որպեսզի էսկալացիա չլինի, այսինքն հետ չեն շփրտում, որ էսկալացիա չլինի։ Միչև այդ իրանք եկան, ստեղ հասան, իրաց պոստերը կտրեցին, միչև մերոնք հասան, արդեն ուշ էր։ Հիմա մեր գյուղը պատրաստ է սա ժողովրդով գնա այդ գործը անելու, գոնե զենք տան։ Մենք էլ խնդրում ենք, աղաչում ենք սաղովս, այդ դրաման միջև ձեր գալը մեր կրիվը հետ էր, ինչ անեք որ լինի, բայց չկա, մեկը չկա, որ գասցես կարակ անեք, բայց 44 օրյա պատերազմ ես գյուղից, 240 տարբեր տեղերով գնացել է, ահագինը զոհ ենք տվել մեր տղերքից, բայց ուզում եք նորից զոհ տանք, բայց հողը պահենք, հետ էլ խնդրում եք ղեկավարներից, որ ինչ-որ մեկը գա զենքի համար, ինչ ուզում են տա, մենակ զենք կլինի, մահակներ տան թող,